Նախագծի իմաստը հետևյալում է, որ քաղաքացիական դատավարության օրենսգիրքը ընդհանուր հայցային վարույթի կարգով ընդհանուր ժամկետներում է քննում նաև անձանց պատվի արժանապատվության և գործարար համբավի պաշտպանության հետ կապված հայցերը և ինչա ստացվում, մարդուն վիրավորում են կամ զրպարտում են և մարդը տարիներով դատարաններում խնդիր ունենում, տարիներով ձգվում են դատավարությունները, ես դատական դեպարտամենտից պաշտոնական հարցում եմ արել և եկել է պատասխան, որ միայն առաջին ասիանի դատարանում 218 օրա տևում 218 օրա տևում մենակ առաջին ասիանի դատարանում գործի քննությունը։ Հիմա նախագծի իմաստը նա է, որ ժամկետները կրճատվեն, որ եթե մարդուն վիրավորել են, ծաղրել են, զրպարտել են, մարդը հնարավորություն ունի կար ժամկետում իր խախտված արժանապատվությունը պաշտպանել։ Ես հիմա չեմ փորձի պիտակավորել երեկվա մեր հանձնաժողովի իրավիճակը, որովհետև մեծ հարգանք ունեմ մեր հանձնաժողովի առաքելության և կարգավիճակի նկատմամբ, բայց ինչ-որ մի տարօրինակ բան կատարվեց։ Սկզբում որոշումը ձայների 4 կողմ 2 դեմ քվեարկությամբ, հարաբերակցությամբ անցավ, հետո ինչ-որ վերաքվեարկություն կազմակերպվեց և որոշումը չանցավ։ Ես կուզենայի լսել այս պարզաբանումը, նախագծի բովանդակությունը դա, այստեղ բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ քաղաքացի ենք և հատկապես որպես պատգամավոր պարտավոր ենք հիշել, որ Հայաստանի սահմանադրության 3-րդ հոդվածի համաձայն Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է։ Այսօր մեր արժանապատվությունը դրած վիրավորում են և մենք դատարան չենք դիմում, ոչ թե դատարանի տեղը չգիտենք, կամ այդ 4000 դրամ պետական տուրքի գումարը չունենք, այլ որ հասկանում ենք, որ տարիներով այդ դատավարությունը գնալու է, մի քանի տարի հեռուստա եթերից չի իջնելու, որ այսինչ, այսինչան, այսինչին անվանեց, այսինչ, դրա համար խուսափում ենք դատարան դիմելուց։ Նախագծի նպատակը դա եղել, խնդրում եմ դրական մոտենալ նախագծի նպատակին, հասկանալ, որ իսկապես Հայաստանում բարձրագույն արժեքը մարդն է, և մի բան էլ երեք այնտեղ խոսակցություն գնաց, որ ես ինչ-որ վիրավորել եմ որևէ դատավորի, նման բան չի եղել, դա բանսարկություն էր, ես վիրավորելուց մի անգամից ասում եմ, բայց այդ բան չի եղել, ընդհանրեն ասել եմ, որ պատասխանի մեջ հեքիաթային մաս կա, կարծում եմ հեքիաթը դա վիրավորանք չի, և խնդրում եմ հասկանալ ընդունել նախագծի նպատակը և թույլ տալ գոնե նախագիծը քննարկվի։ Շնորհակալություն։ Գլխադասային մետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի դիրքորոշումը կներկայացնի Արթուր Դավթյանը։ Բարև ձեզ, ազգային ժողովի մեծարգոն նախագահ, հարգելի գործընկերներ, պետաիրավական հանձնաժողովում սույն հարցը քննարկվել է, չնայած նրան, որ ես համակարծիք եմ պարոն Պետրոսյանի հետ նախագծի անհրաժեշտության հետ կապված և քվեարկել եմ դրական կողմ, բայց ես ներկայացնում եմ հանձնաժողովի կարծիքը, հանձնաժողովը դեմ է քվեարկել, իսկ ինչ վերաբերվում է, որ ինչ-որ հետո քվեարկություն է եղել, պարոն Պետրոսյան, ուրեմն հետևյալն է եղել, մի անգամ է քվեարկությունն եղել, մասնակցել են 10 պատգամավոր, որոնցից 4-ը կողմ է քվեարկել, 3-ը դեմ, 3-ը ձեռնպա։ Դա նշանակում է, որ չի անցել, այսինքն դրական եզրակացություն չի ստացել, որտեվ կանոնակարգ օրենքի համաձայն պետք է մասնակիցների թվի, այսինքն 10-ից 6 հոգին պետք է կողմ քվեարկեր, որ նախագիծը անցներ։ Այսքանը դիրքորոշումն էլ հանձնաժողովի ձեզ տեղեկացրեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, այժմ պետք է քվեարկենք այս նախագիծը և որոշում կայացնենք այս նախագիծը օրակարգ ընդգրկելու վերաբերյալ։ Քվեարկության ընդդրվում ազգային ժողովի պատգամավորներ Գևոր Պետրոսյանի, Շաքե Իսայանի, Ջանիբեկ Հայրապետյանի և Արայիկ Աղաբաբյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը 7-րդ գումարման 4-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու վերաբերյալ հարցը։ Քվեարկություն, գումարման կարգի վերաբերյալ Գևոր Պետրոսյան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Եթե երկրորդ անգամ չի վերաքվեարկություն եղել, բայց ինչի առաջի քվեարկությունից հետո մեր հանձնաժողովի հարգարժան նախագահ ասեց, ովքեր են կողմ նիստի Էլիագումար նիստի օրակարգ ընդգրկելու, ես չեմ հասկանում, ասենք մենք եթե չեք ուզում անցնի նախագիծը, դա ուրիշ բան, բայց առաջի քվեարկությունից հետո 4 կողմ 2 դեմ 3 ձեռնպա, նախ թվերն էլ կարծեմ թե սխալ ներկայացվում, ով է տեսել այդպես բան, սա ի՞նչ է նշանակում,
չեք ուզում, ասեք չենք ուզում ձեր նախագիծը անցնի։ Բայց առաջին քվեարկությամբ կողմ ստանում, հետո շուրջը գալիս, մենք եկեք մի հատ էլ քվեարկենք, երկրորդ վերաքվեարկության ժամանակ ստացվում է, որ դեմ եք Պարոն Միրզյան։ Մնացածը թողնում եմ իմ գործընկերների խղճին։ Վարման կարգի վերաբերյալ Վլադիմիր Վարդանյան։ Հարգելի պարոն Պետրոսյան, որպեսզի հասկանալ, որ քվեարկությունը եղել է ընդամենը մեկ անգամ, անհրաժեշտ է մնալ նիստին մինչև վերջ։ Մեկ, սա ձեր պարտավորությունն է։ Երկրորդ, խնդրում եմ չխանգարեք։ Երկրորդ, այո, տեղի ունեցել շփոթություն, որովհետև քարտուղարությունը սխալ է հաշվարկել ձայները եւ ասել է մեծամասնությունը կողմ է։ Այնուհետև պրիմիտիվ հաշվարկով պարզ դարձավ, որ 4 կողմ 3 դեմ 3 ձեռնպա հարաբերակցությամբ չի կարող ընդունի որոշում։ Անմիջապես դուք դեռևս չեք հասել դուրս գալ դահլիճից, ես ձեզ փորձեցի հետ կանչել եւ դրանից հետո 2 անգամ փոխանցել եմ եւ ձեր խմբակցության փորձագետին եւ կարծես ձեր օգնականին, որ որոշումը չի կայացվել։ Համապատասխան բանավոր նկատողություն եմ հայտարարել նաեւ քարտուղարության աշխատակցին ոչ ուշադիր լինելու հետ կապված եւ եւս մեկ անգամ պետք է ընդգծեմ, որոշումը չեր ընդունվել, որովհետեւ որոշման ընդունման համար անհրաժեշտ է հանձնաժողովի նիստին գտնվող անդամների ձայների մեծամասնությունը։ 10 ձայնի պարագայում այդ մեծամասնությունը կազմում է 6 ձայն։ Երկրորդ քվեարկություն պաշտոնապես հայտարարում եմ, նիստը հեռարձակվել է օնլայն, խնդրում եմ բոլորը հետևեք, երկրորդ քվեարկություն չի եղել, չեր էլ կարող լիներ։ Քվեարկություն կողմ 33 դեմ 70 ձեռնպահ 2 որոշումը չի ընդունվել։